Ողջույն, մենք ներկայացնում ենք Տավուշի մարզի ներքին Կարմիր աղբյուրի միջնակարգ դպրոցը։ Ծանոթացեք, մեր թիմն է, ով մեծ պատասխանատվությամբ և սիրով մասնակցում է Smart էկրանների աշխարհացույցի դպրոցներին 2025 մրցույթին։ Մեր նախագծային աշխատանքի թեման է եղել ռազմի հայ վարպետը քարտեզագրել Հովհաննես Բաղրամյանի ուղին։ Մեր նախագծային աշխատանքի նպատակն է եղել քարտեզագրել Բաղրամյանի ռազմական ուղին, ներկայացնել մարտեր, ճակատամարտեր, որոնց մասնակցել է նա, վերլուծել Բաղրամյանի ռազմական որոշումները և հաջողությունները։ Զարգացնել հետազոտական և վերլուծական հմտությունների, պատմական աղբյուրների, փաստաթղթերի և քարտեզների, ինչպես նաև վավերագրերի ուսումնասիրությունների միջոցով արձանագրել Բաղրամյանի անունը նշանակալից վայրերը, հուշարձանները, փողոցները և կրթական հաստատությունները տեղայնացնել։ Նախագծային աշխատանքի խնդիրներն են եղել հավաքել և մշակել տեղեկություններ Հովհաննես Բաղրամյանի կենսագրության մասին, ներառյալ նրա մանկությունը, կրթությունը, ռազմական գործունեությունը և հետպատերազմյան կյանքը, ուսումնասիրել Բաղրամյանի մասնակցությամբ տեղի ունեցած կարևոր ռազմական գործողությունները։ Հայտնաբերել ու ներկայացնել հիշատակի վայրերը, հուշարձաններն ու անունով կոչված օբյեկտները, փողոցներ, դպրոցներ, թանգարաններ և այլն, Հայաստանում և այլուր։ Նախագծի վերջում ներկայացնել արդյունքները որպես ցուցադրություն աշխարհացույց հարթակի միջոցով։ Նախագծային աշխատանքի վերջնարդյունքներն են քարտեզագրել Հովհաննես Բաղրամյանի անցած ուղին, ներկայացնել այն աշխարհացույց կրթական հարթակի միջոցով, հավաքագրել ու ուսումնասիրել նրա անցած ուղին, ինչպես նաև գնահատել նրա դերը սերունդների կյանքում։ Նախագծային աշխատանքը սկսել են նոր ուսումնական տարվա սկզբին։ Ուսուցչի ուղղորդմամբ պլանավորել են մեր աշխատանքները, իրականացրել աշխատանքի բաշխում, պարբերաբար ունեցել ենք հանդիպումներ, որտեղ որ քննարկել ենք հետագա անելիքները։ Հետազոտական աշխատանքներ իրականացնելուց հետո կազմակերպել ենք հանդիպումներ առանձին խմբերով, մշակել և հավաքել մեր նախագծային աշխատանքը աշխարհացույց հարթակում, օգտագործելով նրա լայն հնարավորությունները։ Իրականացրել ենք այցելություններ և հարցազրույցներ, հավաքագրել նյութեր, որոնց մասին մենք ավելի մանրամասն կներկայացնենք հաջորդ տեսանյութում։ Այս ծրագրի նոր հնարավորությունը բոլորիս համար բացահայտելու, սովորելու, կիրառելու և նորովի ներկայացնելու մեր գիտելիքները աշխարհացույց կրթական հարթակի շրջանակներում։ Շնորհակալ ենք։